Սեֆիլյանը հասկանալի է նա ծառայում է արևմտյան շահերին եւ Սեֆիլյան եւ ազգային իշխանություն դա լրիվ հակադիր հասկացողություններ են այսօր ասում եմ մենք պահանջում ենք Նիկոլի հրաժարականը բայց 5 տարի առաջ գնացին կանգնեցին Նիկոլի կողքին եւ աջակցեցին Նիկոլին եթե Նիկոլի 1-ի փոխարեն դա Նիկոլ 2-ը ավելի վատ Նիկոլ մենք հայտնվենք էլ ավելի վատ վիճակում Մենք գիտենք բոլորին եւ կբացահայտենք բոլորի դեմքերը, երբ որ նրանք փորձեն խառնվել եւ խախապել նորից խախել ժողովուրդը։ Քննարկվել են կոնկրետ անձանց տեխնատություններ, ում մենք պետք է կարող ենք աջակցել կամ առաջադրել եւ պաշտպանել